Պարոն քաղաքապետ, աշխատանքները գտնվում են ընթացքի մեջ, սկսել ենք համագործակցել նաև Երևան ավտոբուս ՓԲ-ում համակարգը տեղադրած կազմակերպությունների հետ։ Այս պայմանագրությամբ այս շաբաթ մեզ վերջնական կներկայացնեն գնային առաջարկ, որի հիման վրա կհայտարարենք մրցույթ։ Այսքանը, շնորհակալություն։ Շատ բարյացնենք առաջ։ Տրանսպորտի վարչությանը Երևան քաղաքի կառավարման տեխնոլոգիաների կենտրոն ընկերությանը հսկողական 135 զեկուցել լուսացույցերի կառավարման ծրագրային ապահովման, հանձման, ընդունման աշխատանքների ընթացքի մասին։ Ես ոչ մեկ չունի, հա, անձնարականը։ Ինչ եք նայում, Պարոն Սարգսյան, ես երևի դուք պետք է պատասխանեք, Հայկ Սարգսյան։ Պարոն քաղաքապետ, սրա հետ կապված կրկին քննարկում տեղի ունեցավ ճանապարհային ոստիկանությունում եւ ոչ չեմ սիրում այդ քննարկումները ես։ Հա, հա, բայց ամեն դեպքում իրանք եկան են եզրահանգման, որ այն մասը, որը որ պատկանում է ճավոյին, իրանք տվել են մեզ, այսինքն սերվերային այդ հատվածը իրանք չի պատկանում։ Չէ, սերվերային չէ, ծրագրի մասին ասել խոսքը, պարոն Սարգսյան։ Այո, ծրագիրը, որը սերվերը ինքը բանա, կոշտ հարդա էլի, այնի սոֆթը, այս սոֆթի մասին եմ խոսում։ Այսինքն ծրագիրը բաղկացած է երկու մասից, հա, ասենց ասեմ, մեկը, որը միջամտություն է անում, մյուսը, որը բեռնված է սերվերի վրա։ Այո, այդ բեռնված սերվերը ճավոյինը չի։ Կլնում է պատասխան ոստիկանությունից գրություն։ Այո, գրավոր ինձ ուղարկել են, ես ձեզ կներկայացնեմ։ Մեյլ արեք տեսնեմ։ Անպայման։ Շատ բարի։ Parking